Մեկնարկ։ Հաղորդում նրանց համար, ովքեր մտածում են ապագա մասնագիտության մասին։ Մեկնարկ ծրագրի հյուրն այսօր Երեբունի Պատմահնագիտական Արխիլոց Թանգարանի ճարտարապետ վերակազմող Ռուբեն Սարգսյանն է։ Բարև ձեզ, Ռուբեն։ Բարև ձեզ ճարտարապետ վերակազմող։ Իդեպ երբ ասում ենք վերակազմող, խոսքը երաճապ վերակազմության մասին է, ճիշտ է։ Հայաստանում հազվագյուտ մասնագիտություն է։ Այո, միանշանակ։ Նույնիսկ ինչ որտեղ կարդացի թե լսեցի, որ Հայաստանում ընդամենը երկու ճարտարապետ վերակազմող կան։ Այո, այդպես է։ Մեկը ես եմ, մեկը Գիտությունների ազգային ակադեմիա աշխատող Պարքե Ֆրանկյանը, որը միջնադարով է զբաղվում։ Դե եկեք ներկայացնենք այս հազվագյուտ մասնագիտությունը։ Ո՞վ է ճարտարապետ վերակազմողը նախապես ասեմ որ երբեմն անորոշությունը առաջանում եպ ասենք ճարտապետ վերակազմող որովհետև ճարտապետ վերակազմողի ու ճարտապետ վերականգնողի մասնագիտությունները լիովին տարբեր մասնագիտություններ են Պոդքաս եք մի խոնարհված եկեղեցի, կիսավեր եւ ճարտապետ վերականգնողի աշխատանքայինը, որը ծին նախագիծ ներկայացին, թե ինչպեսի արդյունքի կարելի է հասնել այդ կոթողը վերականգնելու համար։ Նախագիծը ներկայացնում, ինչպեսի քարեր պետք է օգտագործվեն, նախահաշիվ եւ այլն։ Այն, ինչ որ կատարում են ճարտապետ վերակազմողը, ինքը կապված է զուտ եր്രാչապ մոդելավորման հետ եւ այն opatկերային է, տեսանյութային։ Եվ ոչ շոշափելի։ Եվ ինչի արդյունքում է վերակազմումը լինում։ Վերակազմումը իրականում շատ բարդ գործընթաց է։ Երբեմն երբոր հիմ աշխատանքները տեսնում են, թեև այս մասնակցությունը պրակտիկորեն շատ ընդունված է ողջ աշխարհում, երբ աշխատանքը դեսում են, իրենք միշտ հարցրեն՝ តើ սա արդյոք սա հիմնված է Երարվեստական թե գիտական հիմնավորման վրա եւ միշտ շեշտում են որ հնարավորինս միշտ շեշտադրումը դրվում է գիտական հիմնավորման վրա այսինքն այն ինչ որ կատարվում է վերակազմության ընթացքում հիմնված է պատմահամեմատական վերլուծության նյութերի դասակարգման ուսումնասիրման վրա արկա բոլոր նյութերը դրան կնեն գծագրեր լուսանկարներ հուշեր եւ զուգահեռներ մյուս երկրներում օգտագործում են որը պիսի վերջնական արտադրանքը ստացվի Երեբունի պատմահնագիտական արխիլոց Թանգարանում, եթե ես ճիշտ գիտեմ, դուք զբաղվում եք Վանի Թակավորության հնավայրերի վերակազմությամբ։ Այո, այդպես է։ Դա Երեբունի və պատմահնակի տական Արքիլոս Թանգանի շրջանակերում զբաղվում եմ, քանի որ վերջի վերջով, ինչպես եւ գիտենք, Երեբունին Վանի թագավորության ժամանակաշրջանի հուշարձան է, թե եւ այդ հաստատությունից դուրս նաեւ զբաղվում եմ դրանից ավելի ուշ, այսինքն Արտաշեսյան եւ Երվանդական ժամանակաշրջանի ճարտարապետությամբ եւ մշակույթով։ Այդ արձանագրումը, որ դուք զբաղվում եք Վանի թագավորության հնավայրերի վերակազմությամբ։ Ինչ թույլ է տալիս ընդհանրել, որ ձեր մասնագիտության մեջ մի քանի մասնագիտություններ ժան ափրում։ Ճարտարապետ հնագետը գուցե այո, ա... այսինքն գործընթացը, որը կատարվում է իրականում իմ կողմում, թերևս մի հոգու գործընթաց չի, այսինքն ես ճարտապետ վերակազմող եմ, որը պետք է ամբողջ նյութը իմանա եւ մարսի, այսպես ասած, որպիսի կարողանա <strong>պրոդուկտ</strong>ը ստանա վերջնական։ Բայց դա համագործակցություն է տարբեր մասնագետների հետ, որոնք հնագետ են, պատմաբան են, գիտ աշխատող են եւ միայն իրենց հետ առընչվելու միջոցով կարող է ստանալ այն նյութը, որը վերջում կդառնա հյառանի գիտական աշխատանք։ Բայց ձեզնից էլ է պահանջվում թե հնագետի, թե չգիտեմ, գուսե նկարչի, դիզայների, ճարագրավորող։ Դա ինքնին էլ կարելի է ես հաճախ զուգարարման բժիշկի աշխատանքի հետ, որ բժիշկը պետք է իմանա ամբողջ մարմնի կառուցվածքը, թե եւ ինքը ներ մասնագիտական ուղղվածություն ունի։ Նույնինն էլ ես չեմ կարող վերակազմություն անել, եթե օրինակ չլինեմ նույն պատմաբանի կոշիկները հักնող անձնավորություն, այսպես ասած, բայց իև նույնն է նույն գիտելիքները ինչին իրենք են տերապետում ես պարզ է որ չեմ տերապետում եւ իմ ուղղվածությունը միայն մի ուղությամբ է եւ միայն իրենց հետ արընչվելով կարող եմ ես իմ աշխատանքը ստանալ գիտեմ որ նաեւ զբաղվում եք հայոց արքաների հակոստի վերակազմությամբ հայոց արքաները դա մի քիչ կոնցեպտուալ անվանում է իրականում իմ նպատակը նրանում է որ թեև ճարտապետությունն ա իմ թիրախը ներկայումս բայց սույգ ժամանակաշրջանի ընթանուն ընկալումը ինչ ճարտարապետություն ինք հիրանով ճարտարապետություն չի, որտեղ ճարտարապետությունը սնվում է նույն ժամանակաշրջանի շինարական տեխնիկայից, մարդկանց մտածի լագերպից, հավատքից եւ այլն։ Եվ հակոստի իրականում որքան է կարող է մտածենք, որ ոչ մի առնչություն չունի ճարտարապետության հետ, իրական հակոստ ինք հիրանով ճարտարապետությունը հիմնված տարբեր գաղափարների վրա։ Այնպես որ հակոստի վերարտադրումը Այս ձևքում արտադրել բառը, այս վերարտադրումը որոշ չափով իրական վերակազմության հետ կապված է, որովհետև նույն կառույցն է, հակուստին քիերենով։ Եվ ոչ թե արքաների, այլ այդ ժամանակաշրջանի հակուստը, արքա, թագուհի կրմապետ, սպարապետ եւ այլն։ Ես տեսել եմ մի քանի կադրեր, որտեղ կա վերականգնված ինչ-որ հակոսթ արդեն։ Եվ տեսնելիս հարցը որ առաջացավ՝ վերաբերում է ընդհանրապես նաև ձեր աշխատանքին։ Որքան է պատմական ճշգրտության եւ ժամանակակից մարդու պատկերացման հարաբերակցությունը, թե հնավայրերի եւ թե հակոսթի վերակազմության արցունքում։ Ընդհանրապես պետք է ասեմ, որ այս աշխատանքով զբաղողը որոշ չափով պետք է իր սեփական նախասիրությունները զիցի պատմական տվյալներին, որովհետև իհարկե երբ որ օրնակ հակոս տանես, մարտիկ մտածմեն որ այ օրնակ գույնը այդպես է ընտրել, որովհետև իրեն այդ գույնը դուր է գալիս։ Պատկերացրեք գույնի մասին, ես էլ եմ մտածել։ Այո, այո, այդ հարցն եմ ամնաշատը ինձ տրվում։ Եվ իրականում ասեմ, օրնակ հակոսը որ դուք հավանաբար տեսել եք, դա պատկերում է Քրիստոսի ցավի երկուսից առաջին դարերի հայ արքայի Հակուստ՝ դա յոթ հակուսնից 1 նեմիայն եւ գույնի առումով իդեպ նշեմ որ իր հականում այդ շրջանից ինձ մոտ համայրա ուսամնասություն կատարված չէր եւ պատկերակ հանդակներ են մեզ հասել բազմաթիվ հայոց արքանի պատկերակ հանդակներ մեզ շատ քաչ հայտնի մի հնավայրից որը կոչվում է Նեմրուտ ներկայումս արևմտյան Հայաստան գտնվող, որը կառուցվել է Անտիոքոս Երևանդունու կողմից, եւ այնտեղ Անտիոքոս Երևանդունին թողել է իր նախնիների պատկերակ հանդակները ի թիվս, որոնց կան նաեւ հայ արքաների պատկերակ հանդակներ։ Եվ 19-րդ դարում գերմանացի Հնագետ Կրոլը ուսումնասիրություն կատարելով ողջ պատկերակ հանդակները հելենիստական մշակույթին համապատասխան ելել են ներկված։ Այսինքն ինքը լավ ուսումնասիրություն է կատարել եւ Pigmentային բաղադրությունը գտել է պատկերականդակների վրա եւ հասկացել որ իրականում հ Acoustivor հատվածի ինչպիսի գույն է կրել։ Ինչ-որ կը որ հատվածները ինչպես օրինակ խճաննկարը կամ puzzle-ը ինչպես ասում ենք, որ հատվածները որ բացակայում են դա արդեն հիմնվում է պատմա համեմատական վերլուծության վրա։ Օրինակ համաժամանակյա Պարթևստանում կամ Հռոմում այդ հատվածի ինչ գույնի եղել, ինչի հիմնան վրա եղել, ինչ գույներն են տարածված եղել հասարակության եւ հատկապես էլիտայի մոտ, որովհետեւ օրինակ էլիտայի մոտ parze գույների խանակը, لیون այլեր ինչը կլներ օրինակ հասարակության մարդկանց մոտ։ Եվ արդեն այդ բացակայող հատվածները պատմահամեմատական վերլուծության վրա կարողանում ենք լծնել եւ ստանալ ընդհանուր պատկերը։ տեմ որ երբունի թանգարանն է շատ հետաքրքիր կրթական ծրագրեր իրականացնում ու նաև մեր նախնական զրույցից իմացա որ դուք եք գնում դպրոցներ։ Ինչ հարցեր են շատ տալիս երեխաները։ Հավանաբար երեխաները տասն հենց նույն հարցերը, որոնք որ մեծահասակներն են։ Այո։ Իրականում մենք երբ patmutian-ի հետ առնչվում ենք, patmutian-ը անցնում ենք զուտ ավերակներով, միգուցե մի քանի լուսանկարով patmutian-ի դասագրքի մեջ եւ patkiazum չեն գազը ինչ-որ սինա աԵղել ժամանակաշրջանը։ Եվ երբ մարդուն դուցուց է տալի պատկերներ, որոնք ամբողջական գունային համադրություններով մի ամբողջական պատկերը իրանց պատ միանգամից հակադարձ է առաջանում եւ հարց է առաջանում արդյոք սա իսկապես այսպես է եղել։ Իհարկե առաջին հայացքից նրանք ողքեվորվում են եւ հիանում են եւ միанկամից այդ ողքեվորությունը հաջորդում է հարցը թե ինչպես սա գիտեք։ Իսկ դες չեն հարց, իսկ ինչպես դառնալ ճարտարապետ վերակազմող։ Դեռեւս 2-3 հարց դրվել է նմանատիպ եւ ճարտարապետ վերակազմողի գործը նախ նշեմ որ ինքը նոր աշխատանք է ինչպես եւ հասկացած երկու մասնագետ կած տվյալ բանին Հայաստանում բայց ճարտապետ վերակազմողը ինքը նախ պետք է ճարտապետական համասարանում կրթություն ստանա եւ դրանից հետո արդեն կարողանա դառնալ ճարտապետ վերակազմող, որը նաեւ իհարկե համակարճի հետ է շատ կապված։ Դուք ինչպես գտաք Ձեր այս մասնագիտությունը։ Կխնդրեի, որ ներկայացնեք մասնագիտության ընթացան Ձեր պատմությունը։ Փոքրուց ինձ միշտ հետագրկրել է թե օրնակ մի հնա վայր կամ ամրոց տեսնելուց ինչպիսի տեսքն կարող էր ունենալ իր ժամանակին։ Այսինքն նույն հարցը ինչ որ հետագրկում է ներկայումս դրոցականին, ինձ այն ժամանակ տանջել։ Երբ օրնակ խոսում եմ Արտաշատ մայրաքաղաքի մասին, որը Գերացի քորինված կովեր եւ բարձր աշտարակներով միշտ երևակայության մեջ падկերածմես ու մտածմես արդյոք դա հենց այդպես է եղել ինչպիսին դու ես падկերածում եւ իհարկե դու ուզում ես դրա պատասխանը ինքդ ստանաս քանի որ юրական մարկա չի ոչ մի պատասխան։ Պատմությամբ հետաքրքրված եք եղել դպրոցում։ Այո, պատմությամբ հետաքրքրված եղել եմ, բայց իրականը պատմության հանդեպ հետաքրքրվածությունը Առաջին անգամ իմոց առաջացել է երբ Ծննդյանս օրը 18 հայյակս ես անհայտ պատճառներով որոշեցի աիցելեմ երեբունի ամրոց։ Իսկապես անհայտ պատճառներ։ Այդ հ레스 մի դիրք ուներ ռուսերն գրեպիս երեբունի, այսինքն երեբունի ամրոց եւ դա աչքիս ընկավ նայեցի ու զարմացա, այսինքն ապաստեն ինձ մոտ ամրոց կան նմանատիպ, որտեվ մեզ դեռ դպրոցում չեն տարել այդ ամրոցը։ Եվ որոշեցի 18-ամյակից գնալ եւ տեսնել ինչ писին է այդ ամրոցը։ Են գնացի, պատտվեցի, թափարեցի, մոլորվեցի, ամրոցում մոլորվեցի, ահա դին պատտվեցի։ Եվ ի դեպ պետք է նշեմ, որ շուրջ 2-ից 3 ամիս անց ես զորակոճվեցի բանակ այցիցս հետո։ Այն բանակում 2 երկար տարի ունեի, որբիզի բրբտե եւ ազգանը արդյոք ինչ եմ ես ուզում ընդհանրապես։ Դառնամ եւ ունենամ եւ մեծ մասը գրականության իրականը ես կարթացել եմ հենց բանակում։ Բանակից վերադարձա՞ք եւ Բանակից վերադարձա ես շարնակեցի Համասարանի այն բաժինը, որը ես այն ժամանակ սովորում էի։ Դա գրաֆիկ դիզայնի բաժինն է, բայց երբ ավարտեցի եւ իդեպ աշխատեցի հենց նույն մասնագիտությամբ ես հասկացա որ կարող եմ դառնալ ավելի քան գրաֆիկ դիզայներն, այսինքն ես ոչ մի բան չունեմ գրաֆիկ դիզայն մասնագիտության դեմ։ Բայց անձամբ իմ նախասիրությունների մեջ ես հասկացա որ դա ընդհանրապես չերել մտնում երբևիցե։ Բայց դա ձեզ օգնեց։ Դա միան նշանակ օգնեց, որովհետև այս պայն հիմա որ նայեմ ես հասկանում եմ որ տարբեր մասնագիտությամբ իջեմ աշխատել եմ։ Ես աշխատել եմ գրաֆիկ դիզայներ։ Ես աշխատել եմ տորթի արտադրամասում արծանիկներ սարքող։ Նույն այդ արծանիկ սարկելը Եվ խմորեղենի համար իրականում որոշ չափի օկնումա որը որբիսի դու պատկիացնես թե ծավալները երաճի վերակազմության մեջ ինչպիսին կարող էին լինել։ Նույն գրաֆիկ դիզայնը թույլ է տալիս որբիսի վերchnական ստացված պատկերը դու կարողանաս ընתալք վերամշակման հատուկ ծրագրերի միջոցով եւ ավելի մատչելի պատկեր ստանալ։ Եվ երբեմն ինքս ինձ հարցեմ տալի որ մի գուցե այդ բոլոր մասնագիտությունները ինչով ես ոչ այսօր աշխատել եմ կամ նույն այդ համասանի այդ բաժինը որտեղ ես սովորել եմ մի գուցե այդ բոլորը իրականում ինստանում էին հենց այն կետը որտեղ դիմա գտնվում եմ այդ բոլոր ճանապարներ դա չի հաշված նաե որ 18 հայակը դիմավորել է կերեբունի այո այո Իսկ թե դուք ասացիք, որ աշխարում սա հայտնի եւ փնտրված մասնագիտություն է, բայց դուք խոսում եք ու ես մտածում եմ, որ ձեր մասնագիտությունը Հայաստանում դուք եք ստեղծել։ Խոշոր հաշվով, այդպես է ստացվում։ Խոշոր հաշվով, այո, դրա համար ես Շատ շնորհակալ եմ իմ ներկայումս տնօրեն បա Միքայել បադալյանին, որովհետև երբ ես աշխատանքներ կատարում էի Երաչափ վերակազմության եւ նա տեսավ եւ նա անձամբ հարցրեց թե ինչպես է քո մասնագիտությունը կոչվում։ Տասացի որ ճարտապետ վերակազմող։ Հենց այդ պահին սահմանեց։ Իրականում դա ճան համանված էր իմ սահմանումը չէր, դա արդեն գոյություն ունեցող մասնագիտություն էր եւ այդպես իմ հաստիկը այսպես ասած ստեղծվեց։ Այնինչ արել եք սիրով է կարել միշտ, թե ոչ։ Ճարտապետ վերակազմողի աշխատանքը միայն նշանակ սիրով գրաֆիկ դիզայնի աշխատանքը իմոտ իրականում ստացվել է ավելի շատ մեխանիկական աշխատանք այսինքն ստեղծարարություն իրականում գրաֆիկ աշխատանքի մեջ որpes այդտեսին այդքան էլ արկա չէ որովհետև դու պետք է համապատասխանիցն էս կոմասնագիտությունն ու կո իրական նախասիրությունները սպառողի նախասիրությունների հետ։ Դուք չէիք ուզում այդպես անել։ Այո, ես չէի ուզում այդպես անել։ Իմ ցանկությունը իրականում որովհետեւ մնայուն բան ստեղծելն, այսինքն ինչ-որ մի բան, որ սերումների մեջ կմնա, ինչ-որ մի բան, որ երեխաներին կ ինչ խորհուրդ կտաք այն պատանիներին որոնք չեն կողմնորոշվում իրենց մասնագիտության ընտրության հարցում։ Սիր բնույթի մեջ շատ բարդ հարց է, որը իրականում շատ բարդ պատասխան ունի։ Շատեր անգամ չի գիտեն իրենք ինչ են ընդունակ։ Իմ դասախոսներից մեկը համասանի, ասում էր, որ շատ մարդիկ ապրում են իրենց կյանքը եւ մահանում են անգամ չիմանալով թե ինչի համար են իրենք աշխարհ եկել, եթե այսպես կարելի ասել։ Այսինքն, ի՞նչ մասնագիտությունն է իրականում իրंचं։ Եվ եթե անձնական իմ օրինակի վրա վերաբերեմ, ես ներկայումս այս մասնակիտությունը, որը գտա, ոչ այս ես փնտրտուկների մեջ եմ իմիշտ, ինչպես եւ հասկացակ տարբեր մասնակիտություններով աշխատել եմ, որպես պատմական խորհրդատու, որպես արսանիկ սարքող, որպես գրաֆիկ դիզայներ, որպես անգամ դերասան։ Մասնակիտություն ընտրելն ու գտնելը ճիշտ մասնակիտությունը, որը դու սիրում ես, իրական դա կախված է փնտրտուկների հետ։ Եվ ամենակարևորը չհանձնվել այդ փന്തերդուկների ընդհացքում, որը իրականում ոչ բոլին ո՞մտ է ստացվում, չհանձնվելը։ Այնպես որ ցորդոր եմ ասում, որ իրենք հավատան իրենց ուժերին, հավատան այն մասնակցության, ինչը իրենց հոգեարազատ է, անկամ եթե այդ մասնակցություն դեռևս գոյություն չունի։ Շնորհակալություն զրույցի համար, Տետաքս քիզ զրույցեր շատ ու կարևոր, շատ օգտակար։ Մեքնարքի ստուդիայում ծրուցում էին Erebun-ի պատմահնագիտական արխելոց Թանգարանի ճարտարապետ վերակազմող Ռուբեն Սարգսյանի հետ։